Թուրքիայում տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Էրդողանի կուսակցությունը պարտվել է։ Այդ մասին հայտարարել է հենց ինքը Էրդողանը, իսկ թուրք ընդդիմադիրները իրենց աջակիցների հետ երկրի տարբեր քաղաքներում տոնում են հաղթանակը։ Թուրքիայի արևելքում գտնվող Էլյագիս շրջանում 4.7 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Հաղորդվում է, որ ստորգետնյա ցնցումները տեղի են ունեցել տեղական ժամանակով լուսադեմ 3:25-ին։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Էյազիգի կենտրոնում։ Վրաստանում մի քանի րոպեի ընթացքում երկու երկրաշարժ է տեղի ունեցել 4.8 մագնիտուդով առաջին ստորգետնյա ցնցումները գրանցվել են տեղական ժամանակով 17:44 րոպեին, իսկ երկրորդը 4.0 մագնիտուդով տեղական ժամանակով 17:50 րոպեին։ Էպիկենտրոնը Վրաստանի արևմուտքում է Օնի քաղաքից հարավարևելք։ Երկրաշարժի օջախը գտնվել է 5 կիլոմետր խորության վրա։ Վարչական իրավախախտումներ կատարած 400-ից ավելի միգրանտ կարտաքսվի Սանկտ Պետերբուրգից, հայտնում է ՌԻԱ Նովոստին, հղում անելով դատական իշխանություններին։ Դատարանների որոշումներով 418 միգրանտի կարտաքսեն Ռուսաստանից, եւս 48-ը պետք է վարչական տուգանք մուծեն եւ ինքնակամ լքեն երկիրը դատարանի որոշումն ուժի մեջ մտնելու պահից սկսած 5 օրվա ընթացքում։ Ստավրոպոլի երկրամասում ահաբեկչություն ծրագրող 3 քաղաքացիների գործունեությունը կասեցված է, հայտնում է Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայությունը։ Աշխարհաքաղաքական իրադրությունն արմատապես փոխվել են եւ Ուկրաինայի եւ Ռուսաստանի Դաշնության սահմանները։ Մենք ունենք 4 նոր սուբյեկտ եւ դա չի կարելի հաշվի չառնել։ Սա նոր իրողություն է, որի հետ անշուշտ բոլորը ստիպված կլինեն հաշվի նստել, ասել է Պեսկովն անդրադառնալով Զելենսկու հայտարարությանը։ Իսկ Զելենսկին հայտարարել էր, թե ցանկանում են բանակցել Ռուսաստանի Դաշնության հետ 1991 թվականի քարտեզներով։ Ուկրաինական ուժերը բարդ իրավիճակում են հայտնվել եւ հնարավոր է ստիպված լինեն նահանջել։ Վաշինգտոն Փոստին տված հարցազրույցում այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Ըստ նրա, այս ամենը տեղի կունենա, եթե Միացյալ Նահանգներն անհրաժեշտ ռազմական օգնություն չցուցաբերի Ուկրաինային։ Հետաձգվում է 60 միլիարդ դոլարի ռազմական փաթեթի հաստատումը, ինչը թանկ է նստում Ուկրաինայի վրա, նշել է Զելենսկին։ Բերլինում զատկական ցույց է տեղի ունեցել։ Ցուցարարները պահանջում են Ուկրաինայի հարցով բանակցություններ սկսել եւ դեմ են հակամարտությունում Գերմանիայի մասնակցությանը։ Կազմակերպիչների պնդմամբ ցույցին 6000 մարդ է մասնակցել։ Շատերը ռուս-գերմանական միացված դրոշներ, ինչպես նաեւ Պաղեստինի խորհրդանիշներ են բերել։ Բանախոսները կոչ են արել դադարեցնել Զենքի մատակարարումը հակամարտության գոտիներ, ձգտել համաշխարհային խաղաղության եւ անվտանգության համաեվրոպական համակարգի Ռուսաստանի Դաշնության ներգրավմամբ։ Սադամակարյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։